Հագուստի մեջ ուրվապատկերները լինում են մի քանի տեսակի, հիմնականում, որ մենք նշում ենք, դա ընդգրկողն է, երբ որ այսպես լավ ընդգրկում է մարմինը, այն կարող է լինել, օրինակ, բոլջիները, ներքնազգեստները, լողազգեստները, որը հենց ընդգրկում է և նույնիսկ ինչ-որ մի տեղ ընդգրկում է կտորի ձգվածության հաշվին։ Մենք այն կարող ենք ասել շատ ընդգրկող։ Երկրորդ ընդգրկող տարբերակը, երբ որ ընդգրկում է, բայց կա մարմնի և հագուստի մեջ, գոնե ինչ-որ մի աստիճան, այսպես տարբերություն, այսինքն ինչ-որ մի տեղ ինքը այսպես 1-2 մմ կամ 1 սանտիմետր կա օդային տարածք։ Այս ընդգրկող ուրվապատկերի ժամանակ շատ քիչ սանտիմետրներ ենք ավելացնում որպես ազատություն, այսինքն այս հագուստը ընդգրկող է, բայց ոչ կտորի ձգվածության հաշվին։ Կտորը կարող է լինել ձգված, բայց մենք չենք ձգում կտորը, այլ հանգիստ նստում է, ընդգրկում է մարմինը։ Հաջորդը դա կիսաընդգրկողն է։ Կիսաընդգրկողը մենք ստանում ենք սեղմոնները կարելով։ Սեղմոնները կնոջ մոտ լինում է կրծքի սեղմոն և գոտկատեղի այս հատվածում նույնպես սեղմոն։ Այս հագուստը մի փոքր շատ է ավելի, այսինքն կիսաընդգրկող է, օդային տարածքը համեմատաբար ավելի շատ է, քան ընդգրկողի ժամանակ։ Կարող է կտորը լինել չձգվող։ Հաջորդը դա ուղիղ ուրվապատկերն է, երբ որ այս վերևի հատվածը մենք արդեն ավելացնում ենք ավելի շատ սանտիմետրներ, հավելյալ բացի չափսային հատկանիշներից, որը այս հատվածում տալիս է ազատություն, լայնություն, և ամբողջ այս հատվածները այսպես ուղիղ է, առանց որևիցե մի սեղմոնների։ Մեծ կրծքագեղձերի ժամանակ կարող են այստեղ լինել սեղմոն, ուղղակի որ ֆորման ավելի գեղեցիկ լինի։ Այս ուրվապատկերին մենք անվանում ենք ուղիղ կամ ազատ։ Հաջորդը դա լայնացող ուրվապատկերն է, որ լայնանում է կամ կրծքի մակարդակից այսպես ներքև, կամ գոտկատեղի մակարդակից։ Այս ուրվապատկերը քողարկում է լայն կոնքերը և շատ տեսակի դեֆեկտներ, կոնկրետ կապված թե որ հատվածից է պետք, որ մենք լայնացնենք, այն կարող է լինել ցանկացած մակարդակից։ Այստեղ կարելի է նույնիսկ թաքցնել լայն գոտկատեղը։ Լայնացող կամ տրապեցիա, տրապեցիան դա հենց այս լայնացող ուրվապատկերն է։ Այս ուրվապատկերին անվանում են նաև ասիլոետ, այսինքն այն ատարի նման է դրա համար։ Ասիլոետ դա նույն տրապեցիան է։ Հաջորդը դա օվալաձևն է, որը ունի օտարի տեսք դրա համար։ Դա երբ որ մենք տալիս ենք հավելյալ սանտիմետրներ, օրինակ ահա այս մակարդակում, և մեր այս հագուստը ունի ավելի շատ ահա այսպիսի տեսք, օվալաձև է։ Այն կարող է լինել ոչ միայն ներքևի հատվածում, այլ կարող է լինել հագուստը ֆորմա տալ ինչ-որ վերևի հատվածում, բայց սա ավելի շատ կերպարանային հագուստ է, ինչ-որ բեմական ավելի շատ։ Կարող է լինել օրինակ վերարկուներ կամ թիկնոցներ օվալի նման։ Սիլուետը լինում է նաև ձևավոր, ստացվում է, երբ որ մենք ահա այսպիսի պատկեր ունենք, կամ ընդհակառակը, այստեղ ցույց տամ, այս հատվածները ոչ թե օվալ է, այլ սուր անկյուններ են, սրանք կոչվում են ձևավոր սիլուետներ։ Ցանկացած սիլուետի ներսում ձևածքը կարող է լինել տարբեր, օրինակ եկեք ամենայն տարածվածներից և ամենահեշտ նկարողներից նկարեմ, դա տրապեցիան է և օվալը, երկու տարբերակ նկարեմ։ Այստեղ կարող է լինել օրինակ մեջտեղը կարող, շղթա կարող է լինել, կրպաններ կարող է լինել, կտրվածքներ կարող է լինել, գույնային համադրություններ կարող է լինել, նույնիսկ ասիմետրիա, կտրվածք ինչ-որ նու հագուստի մեջ կարող է լինել, ահա այսպիսի ֆորմա, որը ինչ-որ մի ձև է տալիս, գրպաններ օրինակ այստեղ։ Ընդհանուր ուրվապատկերը մենք տեսնում ենք օվալաձև, այսինքն սա արդեն կապ չունի, թե ինչ ձևածք է այս ուրվապատկերի ներսում, մենք տեսնում ենք եզրա այս ուրվագիծը, նույնը սրատ պարագայում, կտրված կարող է լինել վերևի հատվածում, նույնիսկ ահա այսպես։
լինեն տարբեր կտրվածքներով, գույներով, կտորներով եւ այլը։ Մենք տեսնում ենք ուրվապատկերը միայն։ Բոլոր այս ուրվապատկերները մենք ստանում ենք հավելյալ սանտիմետրներ ավելացնելով, որը մենք անվանելու ենք հավելումներ, պրիբավկա։ Հավելումները մենք ավելացնում ենք մեր վերցրած չափսերին։ Չափս գումարած հավելում։ Որքան է այս հավելումի արժեքը, դա կապված է ընտրած ուրվապատկերից։ Որքան մարմնի և հագուստի միջև կա օդային տարածք, այնքան հավելումը շատ է։ Որքան հագուստը վրայի է, այսինքն վերևի շերտի է, այնքան հավելումը շատ է, օրինակ վերարկուինը։ Այսքանով վերջարգելներ, հուսով եմ կարողացած ձեզ տալ ընդհանուր պատկերացում ուրվապատկերների մասին։